Իրեք նախրորդ Գելին իրեք գեղի նախրորդ Կերթան դաշտ կգան հիրարու մոտ կմեկտեղեն Անմեկ նախրորդ կասա հեսօր ես իրազ եմ տեսեր Իրազի մեջ տեսա արև առավ հարաճին դիր ենոր շող էզար իմ ճակատ Են մեկ էլ նախրորդ ասաց ես էլ հետա իրազի պես իրազմ տեսա Համա արևի շող էզար իմ աչ թև Անմեկն էլ ասաց ես էլ հետպես երազմ տեսա Համա արեգակ էզար իմ ծաղ թև Հաբա ինչը խինենք, ինչը խչինենք Երթանգվիր մոտ մեր իրազի պատասխան տա, թե ինչա մեր իրազ Անմեկ կասա մեկ խալիվար մարդ գոմե ճենատաշտին վար կանա Երթանք ինոր մոտ մարերազի պատասխան տա Կերթան պարև կտան էտա խալիվարուն Խալիվար ինոնց պարև կարի Կպատմեն խալիվարուն Թի մենք իսպես իրազ մենք տեսեր Խալիվարն էլ կասա Որ արև իզար կուճակատ Դու տեղից թակավարի պեսա Անմեկ էլին կասա Էնոր քու աչ թև արև իզար Դու տեղից թակավարի աչ կշտի ոզիրի պեսա Են մեկ էլն էլ տեղի ծաղ կշտի ոզիրի պեսա Էլին կգան ուրենց նախրի մոտ Ամեկ ուր նախիր կժողվա կարի կերթա ուր գեղ հիրիկուն Հիրիկուն որ տերթեն մեկ-մեկու կասեն Վաղնել կանք ստեղ Խենք ինչ խորխուրդ մենենք Կարելի օրեղինք թագավարի ոզիրի պեսա Մեկ էլ օրն էլ կգան հիրարու մոտ կմեկտեղեն տաշտի մեջ Հիրարու կասեն ինչ ինենք, ինչ չինենք Հին մեկն որ արև զարկեր աճակատ Կասա հորտու զիլսեք Տգակ նախրորդութեն թողնենք Երթանք թագավրու քաղաք Նախրորդութեն մեօքուտ չեներ Կելնեն հիրարու ձերքեր կպրնեն միասին կերթան Կերթան թագավարի քաղաք Կխարցնեն թե թագավրու սարեն դուարնա Մեկ մարդմ կասա Են ատեղնա կացեք Կեան սարի պակի մեջ Ենտեղ կարակոլներ չեն թողնի մնան Կասեն դուք խեղճ եք, չպլախ եք, էլեք կացեք Ինոանք էլ կտարնան, կգան քաղքի մեջ, մեկ գոշեմ կպարկեն Գիշեր կարակոլներ կան կգան, կտեսին իրեք կտրտուկ ջլերով մարդ գոյդ ատեղ Կպրնեն զետոնք, կխարցնեն թե ընչի եկի կերստա, ինչ մարդ եք դուք Ինոանք էլ կասեն Մենք ֆուկարա մարդ ենք, եկանք տգենք թագավարի սարեն մեջ թողին ներս Մենք էլ եկերենք ստապարկերենք Ինոանք կասեն Դուք ինչ գործ ունեք թակավարի խետ Դուք գող եք Կտանեն բրնեն Գիշեր Թագավարի աղջիկն էլ Երկու ոզիրի աղջիկներն էլ Երազ կտեսին Երազի մեջ կտեսին Թե իրեք ֆուկարա նախրորդ Պերացան, բրնած Ուրենց կասեն Թտվեք թողնել, մեղքեն, էղի չեղի, դուք ինոնց տարնեք, ձերկս մատ ինոնց կյալոխնա։ Խալիսուն իրեք աղջիկ կելին կերթան թագավարի բաղչի մեջ կմեկ տեղեն, հիրարու կպատմեն։ Են էնոր կասեն, թե իսպես իրազ մենք տեսեր։ Հենտեղ ոզիրի աղջիկ կասա, երթանքվիր մոտ մեր իրազի պատասխան տա։ Հին մեկ էլ ոզիրի աղջիկ կասա հապսխանի մուտուր շատ կարթծվար մարդ հա Երազի պատասխան լավ կտա Երթանք ինոր խարցնենք Երթան մուտուր կանչեն պիրեն կպատմեն ինոր ինոնց էրզներ Մուտուրն էլ կասա Այդպես իրեք խեղճ մարդ հերեք պերածա, բրնածա Դե աստծու հրամանա Կարելի օր ձերկսմատ ինոնց կելոխնա Աղջիկներ կասեն Թող
թողեք էտամարդեր։ Թագավրու ականջն էլ կնգի էսա խաբրքեր։ Թագավար էտան թրաման կենա, էտան սերսուպ ջուլ կխագուցեն, կճամ խապերա ինուար սարի մեջ։ Տղիկներ ու լավ ջլեր խագան, եղան լավ գեղեցիկ ջհել։ Աղջիկներն էլ օր կտեսին, թե աստծուցա, թե ինչա, սիրտ կնգի հիրար, կպիրեն, մեկ հուր վրեն կպսակեն։ Ինուանց ջակ հուդա կտան, ենտեղ քանիմ ժամանակ կապրվին։ Թե ուրիշ ոզիրի աղջիկներ, թե սադրազամի աղջիկներ, իդուանց իրես կտան, թե դուանչի կացիկ ֆուկարա խեղճ մարդեր առակ։ Ինուանքել կելին, կարին ուրենց իր կներ, կգան իրիկներու երկիր։ Շատ կգան, քիչ կգան, շատ ու քիչ աստված գիտա, կգան մեկ քաղաքը մսաֆիր կեղին հիրիկու։ Օրը մերկու էտա քաղաք կմնան։ Էտ քաղքի մախլուխատ կտեսին, թե իրեք մարդ, իրեք կնիկ եկածան մսաֆիր եղած։ Ամա ինուաստիեր խրեղեն ջելեր անթիկա։ Volin կիմացուցեն, թե էսման մարդեր եկածան։ Էտա volin կասա, կացեք էտա մարդեր ճամխեք ենապրակ, մեմե շալակն պետ բերեն։ Երբ որ մարդեր ճամխեք պետ է, թե տանք խանադան մարդեն, չխոտը դիմադրին, չներթար։ Հետ չէ haman էլան կացին, էտանք խեղճ վուկարա մարդեն, գեղի որ գողեր են։ Երթան, էդ մարդերուն կասեն, վարոր կայսա քաղաք, տերթա ենապրակ շալակն պետ բերա հուկմըթին։ Էլեք կացեք պրակ, մեմեք շալակն պետ բերեք հուկմըթին։ Էտու անքել կասեն, հեսոր հևարա, մութնա, վաղ առավոտում կերթանք։ Մարդեր կտարնան volու մոտ, կասեն, ասին թե հեսոր մութնա, առավոտ կիրթանք։ Volin էլ կասա, ենոնք խեղճ վուկարա մարդ կերևան, կլիսուն կացեք, զենոնք ճամխեք ենամեց պրակ, ենտեղ ասլան կա, զենոնք տուտա, մենք ենոնց կխտեր, պաներ կպիրենք։ Խլիսուն մարդեր կիրթան պետե, կիան մեշի մեջ կտիսնան, որ երկու ասլան կգան։ Էտու անքել կելնին, ձերկու ասլան կպրնեն, կպիրեն, պետ կպարնան, վրինքներ կգան։ Քաղքին կմոտանան։ Վան որ տեսի կվախենա, թե ասլան պրնած, պետ ապարծած վրեն։ Ոնինել զետոանց կխտեր ճամխած տարած ուր մոտ։ Կխարցնա, թե դուք ինչ մարդ եք, ինչ մարդ չեք։ Որ կտեսին կգան, volun կասեն, մարդեր երկու ասլան պրնած, պետ բարցած վրեն առան եկան։ Volin էլ կելնի, շոտ ենուանց կխտեր կճամխա ուրենց կերա իրաց տուն։ Կարին պետ կգան հուկմըթի տուր։ Զավթիեք կպախեն տեսատենա։ Volin կասեն, կացեք ասեք, թողարին ուրենց ասլաններ տանին, թողին սար, չեղի թե կան էսա ժողովուրդ ուտել։ Ինոնքել կորեն ասլաններ կտանեն ուրենց տան տուր։ Կխտերուն կխարցնեն, թե ինչպես եք։ Կխտերն էլ կասեն, Volin մե տարավ, կխարց փորձեր, մեկը չարչրեր, մեկ ասեր զիտարնեք։ Էտու անքել կհարակեն։ Մեկ նախրորդ կասա, ասլաններ տանենք, թոնենք մեջ volutան, ենուար երեխեիք պաներ ուտեն, ենի կրապաշտա։ Հագավարի աղջիկ կասա, չէ, մքենի, էլեք մեր ճամբախ պրնեք երթանք։ Էտ անքել ուրենց էլաս չելած կպարնան վր ասլաններուն, կխեցին ծիանք ու կտան ճամբախ կերթան։ 3-4 օր ճամբախ կերթան։ Կերթան մեկ ճամբախըմ կխասեն, 40 մարդ ճամբախ կտրածա թալան կինեն։ Տեսան որ փայթոմ կփախի կգա ինոնց հարեջ։
Երկու մարդ նստուկ են փայթոնը վեր։ Փայթոնջին էլ էտոնց կասա հետևանց գողերեն, հարճվանց 3 մարդ, 3 կնիկ, 2 ասլան պարցած գո կգան։ Իսա ինչը խինենք։ Կվախենան, թե չեղի իսա ասլանի տիրերն գողերու ինգերն են։ Վաճառականներ կասեն, հեղի չեղի տիրթանք իսոնց հարիչ։ Կգան հարճվներ, փայթոնջին կկանի։ Էդ թագավարի փեսիկ կխարցնեն փայթոնջուց, թե անչի կփախեք։ Փայթոնջին էլ կվախենա կասա, վայ թե գողերու ինգերներն են։ Կասա, ախպեր, միասեք թե դու ինչ մարդ եք։ Կասեն, մենք թագավարի քաղքեն գո կգանք։ Հապա էդ ասլանների չեն, ինչ խեք բռներ։ Էդոնց կպատմեն ուրենց գլխու կալած։ Էդանք կիմանան, թե գողերու ինգերներ չեն։ Կասին, ախպիրներ, ոլա դու բարի եկաք։ Մենք կացինք ինատեղ, գուաղկեն, մետ հալնեն, մենք փախանք ջորով ձերքերուց ազատանք, դու էլ մեր թակ ձետ հալնեն։ Ինոանք էլ կասեն, մենք տիրթանք, թգան մեկ էլ թալնեն։ Հայթոն կկայնի, ինանք կասեն, թե ինոանք թալնվան կփախենք հիտուց, թե չթալնվան մենք էլ կերթանք։ Էդ ամարդերն էլ կգան, գողեր կպշքին, որ 3 մարդ, 3 կնիկ, 2 ասլան պարցած կգան։ Գողեր կվախենան, որ կտեսին ասլան պռնող մարդ են։ Գողեր կթողնին, կփախնին։ Էդոնք էլ կերթան գողերու տեղ։ Կտեսին որ մեկ մեծ վառանեմ զարկած էտատեղ, ինչ որ թալնացեն գու էտատեղ, կա 1000 ոսկու ապրանք։ Էդ ամարդերներ վառանի հարեջ բայակ եղին։ Կտեսին որ չադրի մեջ ախակին անթիկա պաներ։ Իրարու կասեն, ինչ ենենք, ինչ չինենք։ Փայթոնջին էլ փայթոն քշեց գնաց, տեսավ որ ախագին ապրանքներ գո էտատեղ։ Են էլ ինտեղ կանավ, էջան միասին, են մարդեր ինտեղ քարընգան, ինչ որ կարցան, լցին մջ փայթոնին, արցին վր ասլանքներուն, գնացին խնդրած։ Շատ կացին, քիչ կացին, շատ ու քիչ աստված գիտա, քանի մոր կացին։ Կացին էտա թուջրներու քաղաք։ Ինոանց տուն նստան խնդրած, քանի մոր էտատեղ ապրվան, ապրանքներ ծախեցին, 1000-2000 ոսկու չափ փարա առան։ Էլան էտա քաղքեն պարցին կացին։ Կացին մեկ տեղըմ, տեսան որ գետմ կա հարեջ։ Էտա գետի հարեջ կանան։ Կարմունջել չկա։ Ինչ ըղտնցին։ Էդ մեկ նախրորդ ծախակողմի ոզիրի փեսեն։ Զետա կղտեր խեցուց վր ասլաներուն, ընցուց։ Էտա ծյանքն էլ կապեց իրար, հավսար բռնեց, խեցա վր ասլանին, քաշեց ընցուց։ Էդ երկու մեկ էլ նախրորդ ծյով զարկին մջ կետին։ Աման գետն էզար, əz նախրորդներ տարավ։ Ծյանք բրծան էլան տուս։ Մնաց մեկ նախրորդ։ Արավ 3 կին, 2 ասլան ու կենաց։ Կենաց մեկ կեղեմ, հիրիգուն մսաֆիր եղավ մեկ թակ տում։ Տեսավ, որ մեկ խալիվորըմ նստերա վր տրան։ Ասաց, բարև քե խալիվոր։ Ասաց, վայ, դու բարի չեկար։ Ասաց, ընչի, տեղ չկա, այսօր մսաֆիր չես տիրեր։ Ասավ, մսաֆիր, ինչ կխարցնես, վանոր կացերա աստուն, էլ տուս չիլեր, կուզես կնա, կուզես տարցիր։ Են էլ կնաց ներս, բերների թալ ցածր։ Տեսավ, որ մեկ տուր էպած եկավ տուս։ Նախրորդ տեսավ, որ ինչ մարդ։ Մարդըմ, որ իսատուն վեր չմետեր։ Մեկ աչք գո ճակատ։
Նախրորդ շատ վախեցավ։ Նա նա ետ դառնա, նա իր թա։ Մնաց կանուկ։ Տեսավ մեկ աչքեն մարդ նախրորդին ասաց. Արի ներս քյակինեմ ընտրիս։ Մեկ աչքեն մարդ ըզ նախրորդի ճիվեն բռնեց ու ըսկղտերուն տարավ տուն։ Ինչ թագավարի աղջիկներ, բուզիրքերուն, աչքերու քաֆիկ պիրին վրա աչքներուն չեն գխշնա պշքին։ Նախրորդն էլ պշքավ, տեսավ որ երկու մարդ տելսող կախած չանգլեն։ Մեկ աչքեն մարդ ըզ նախրորդ նստուց, խարցնեց մոտեն։ Ուստ կգաս, էսա կղտերքյա ինչ են, ասավ, թագավարի կաղքեն կգամ, էսա կղտերն էլ են ամեգ իմ կնիկնա, են այրգուսն էլ իմ քուրերն են։ Մնաց ասաց, դուք անոթի չեք, խաց չեք ուտեր, ասաց վոլա անոթի ենք։ Էլավ ջաջ խաց մեպի, վերենել երկու հիսնի էպած թև է դիր վրեն։ Նախրորդի աչ կորնգավ հիսնի թև, էլ չգխշցավ զադուտեր։ Ասաց, հիսնի թևա ընդուց խաց չսուտեր, կե բան չկա։ Նախրորդն էլ հախու միս չկերավ, պրտուչ մերկու խաց կերավ։ Մնաց չուր հիրիկում։ Էլավ երկու մարդեր որ կախու կաչանգլից առավ եկավ։ Էնպես սաղ շիշ մեզար տակ վեր կլխուց էլավ տուս։ Պռնեց վեր կրակին, էպեց, զոտներ թևեր կերավ, ջանդակն էլ էթալ էնտեղ ասաց, են էլ խլիսուն կուտենք։ Գիշեր էտակոր մարդ առավ նախրորդի կնիկ ու կնավ։ Նախրորդ գիշեր էլավ կրակ իրաց։ Տեսավ օրուր կնիկ ու էդ մեկ աչքեն մարդ ձերքերն ցուցած իրար կյալխու տակ ու քնած։ Նախրորդն էլ էբեր թուր քաշեց էդիր էդ կոր մարդու վզին։ Մեկ անգամ որ քաշեց տարավ կեսն։ Մեկ աչքեն էլավ քիչը մետադարբար գավզավ։ Նախրորդի կնիկն էլ ասաց, դու ինչին ջահելին էմալ զարկիր, ափսոս չիր։ Ինպես որ ասաց, նախրորդի հերս եկավ։ Էլավ կնիկն էլ իտու հարճև թրի, կնիկն էլ սպանեց։ Զենկորն էլ իտուր հարճև թրի, պրտից զիրարուց էթալ էնտեղ։ Էլավ զուր պաներն էպարց առավ ասլաներ, թագավարու աղջիկու ոզիրին կենաց։ Էլավ տուս, աղթիարն ասաց, դու ինչ աղպրծար էլար, մարդակյար մեկ աշքեն կե չկիրավ։ Ասաց, են կորին սպանեցի։ Ասաց, շատ աղեկ իր սպանեցիր, մոտեն պրծանք։ Մարդն ինգավ ուր ճամբաղ կենաց։ Տեսավ, որ մեկ մարդմ ընդեղեն կգա, են որ վատն ծեր խնձ գոմշում, են որ հմեն մեկ բեղ խնձ աղվեսեմ կա։ Պիր մեր կլող պիպրով բրներ ծեր կա խնձվարի լուց։ Եկավ հարեջ ասավ, դու դուար կերթաս մարդ։ Ասաց, ես ինա տեղեն կգամ։ Ասաց, են անաստված մեկ աշքեն կոր գվր ճամխին, դու ինչ խեսին որ ծերնեն պրծե։ Ասաց, ես զենի սպանեցի։ Ասաց, զի երկու խորոխբոր տղա հերեք պռներ տարեր, սաղեն, կերեր, ինչ արեր։ Ասաց, մեկն իպեց կերավ, մեկ էլն չանգլեն կախ, ես եկա։ Դե դու կենա, ես երթամ դխիմ խորոխբոր տղեն։ Ընցավ եկավ։ Եկավ ինգավ մեկ ուրիշ թագավարիմ խողնել։ Տեսնա, օրետա հիրիկուն դալալ կանչեց, որ կա երթակնի մեր ժամտուն չում խլիսուն, թագավար ինչ ուզա կտա։ Են էլ ասաց, վոլա ես տիրթամ քնիմ են ժամտուն, խի ինչ կա։ Քնավ ժամտուն, ճրակ չնցուց չում կես գիշեր։ Տեսավ, որ մեկ հիշապ
պատենելով եկավ, որ ըս նախորդն կլնա։ Նախորդ թուր էտուր ճակտին ու էտոր հիշապի բերնին, հիշապ բերնից ըս կամակը վեր ճղեց իխանտուս։ Մնաց չում խլիսուն, ժամխար եկավ խենք ըս նախորդ կիրերա չկիրեր։ Կացին տեսան, որ մարդ ըս հիշապ բրտեր լցերագո ժամտան մեջ։ Ջույապ տվին թագավարին, թե մսաֆիր մարդ մեկավ, կնավ, ըս հիշապն բրտերա։ Նախորդն էլ իթող կնաց թագավրու աղջկան ու ոզիրի աղջկան կուշտ։ Մեկ էլ ջամխեցին, որ արի, թագավար ինչ որ կուզես, քե կտա։ Թագավրու աղջկեն ասաց, երթամի ինչ ուզեմ, ինչ չուզեմ։ Ասաց, որ կիաս բաղչեմ ուզա, մեկ տանտեղ ու մեր ապրուստ։ Մարդն էլավ կնաց թագավարի մոտ։ Թագավարն ասաց, ուզա քո ուզած։ Ասաց, իմ ուզածենա, բաղմ տաս, տում շինես մեջ իմ ապրուստ։ Թագավարն էլ ասաց, հիգիմ, տում ու ամիս 10 վասկի փարա տվեք ենոր թապրվի։ Մարդն էլ լավ, արես թագավարի աղջիկն ու ոզիրին, գնաց նստավ թագավարի տված շեն լգվեր, այնտեղ ապրվան։ Մեկ քանիմ ժամանակ այնտեղ ապրվան։ Նախորդն օրըմ կելի կերթա հուրիշ կեղմ, կերթա մսաֆիր կեղի։ Էտա կեղի ռիս, էտա մարդուն կասա, Են ասարի տակ տաշտի մեջ, մեկ շեն լգմ կա, հախպուրմել գոհին է, էտա հախպուրնել են պեսա, որ վան որ իրթա ուր ծեր գլող աման լվա, կեղի ոսկի, մենակ թե իրթը ծող չտարցեր։ Էտա նախորդն էլ կելի տարնա կգա ուրտում, կարի ուր ասլաներ, կերթա խնձետա տուն, որ ռես շանց հատվեր։ Կերթա էտա տան կմոտ խսնա, մեկ խալիբարım կգա հարեջ կասա, այ մարդ դու ար կերթաս։ Կասա, էսպես դու մազի շանց տված, տերթամ խմի ինչ կա։ Ասաց, երբ որ կերթաս, մեկ մարդակեր պարավım կա ընտեղ։ Էտա տան մեջն էլ երբ որ կերթաս, էտա պարավ կգա քու հարեջ, քե կարի կերթա։ Դռան հիտևն էլ փորերա խորաշիներ, պարակ ջլեր տրեր ավրեն ու հարդ լցեր ավրեն, մարդ չգիտեր թե խորա։ Դու չնցես հարեջ, որ դու հնցիս հարեջ քե կկլորա էտա խորը վեր։ Դու ասա, մամիկ ես կարիբ եմ, չեմ գիտեր, դու ընցիր հարեջ երթանք, երբ որ կընցի հարեջ, դու զենի կլորա խորվեր։ Տղեն որ կերթա, պարավ կգա հարեջ, կասա, այ մսաֆիր, դու պարի եկա, շոտուց իմ մսաֆիր չեր եկե, իմ տուն ջամխետուս։ Տանի վր տրան, կասա, ընցի երթանք տուն։ Կասա, մամիկ, ես չեմ գիտե ջամխներ, կմոլերիմ, դու ընցիմ հարեջ երթանք։ Մամիկ կծկա արեջ, խասի տրան մոտ, մամիկ կդմշկլա կեցկա խոր։ Խորի տական շշի պես բաներ կեն, կմտնեն մամիկի կամակ վեր, փորած տան դուզ։ Տղեն էլ կերթա տան մեջ, կտիսնա որ հախպոր գո էտա տեղ։ Կասա, Երթամ իմ ձերներ լվամ, խի ուղարդ գեղի ոսկի չեղիր։ Ձերքեր կլվա գեղի ոսկի, մազելներ կլվա գեղի ոսկի։ Կելնի ուր ասլաններ կարի կտարնա կգա։ Կգա ռեսին մսաֆիր գեղի, օրինոր շանց էր տվեր։ Ռես կտիսնա ուր ձերքեր հմեն եղեր ոսկի, մազեր եղեր ոսկի։ Ռեսն էլ կպիրա, ենոր երկու պեր ապրանք կտա, ինոր պեշքեշ, ենոր աստաններ կպարնա, կտա հարեջ, կպիրա ուր տուն։ Կգա ինոր տուն, կտեսնին որ ձերքեր մազեր ոսկիա, թագավարին հիմաց կտան։
թագավոր կկանչա կտանի թե էդի ինչ բան է սիրեր, արի ռաստին քսա իրա։ Էնել թագավորին կպատմա ուր գլխու կալած։ Թագավորն էլ կելի կարնի ոզիրներ կերթան էտատան տեսութեն։ Կերթա հաղբրի մեջ ուր ծամեր կլվա կտարնա ոսկի։ Ոզիրդել էլ ենպես, սադրազամն էլ ենպես։ Թագավոր կպիրա կարակուլ կտնա խարեջ կենա բեկլիկ։ Կազաթեք կտպին թե ֆլան թագավորի խող էսպես հաղբուրեմ կա։ Խուրուշ թագավորներն էլ կելնին կգան թամաշայինեն թե ինչա։ Էդ նախորդի աներ թագավորն էլ կգա ոզիրներն էլ կգան։ Կգան էտա թագավորի տուն մսաֆիր կեղին։ Կխարցնեն քու խողու մեջ էսպես հաղբուրեմ կա, սութա, ուղորթա։ Թագավորն էլ կասա, խա, ուղորթա։ Էդի ինչպես եղավ, ինչպես չեղավ։ Թագավորն էլ կասա, զի մսաֆիր մեկավ, ուր գլխու կալածներ զի պատմեց, մեր ժամտան հիշապ սպանեց, կենած են հաղբրի մարդակեր պարավն էլ հսպանեց, են հաղբուր կնդավ։ Կասեն, բերեկանչա թգատեսինք։ Եբ որ նախորդին կկանչեն կգա, նախորդ կտեսնի ենվարաներ, ոզիր, մեկ էլ ոզիր ու թագավոր եկած են ինտեղ։ Կերթա թագավորի ծեր ու ոզիրին ու մեկ էլ ոզիրին, թագավոր վեզիր զետի չեն ճանչնա։ Կասեն, նստիր խենք դու ինչը խեսա հաղբուր կնդերես։ Նախորդն էլ կպատմա ուր գլխու կալած։ Թագավոր կխարցա, դու հուստ ես, որ տեղացի ես։ Կպատմա ուրենց պատմութեն, թե իրեք նախորդ ենք, կացինք թագավորի քաղաք ետ տարցանք, իմ երկու ինգերքեր կետ տարավ, մեկ աղջիկն էլ ես սպանեցի, թե էսպես եղավ։ Թագավոր կասա, մեկա դու են մարդնիկ։ Կասա, խա։ Կասա, քուաներ ճանչեցիր խենք։ Կերթա պստիկ ոզիրի ծեր կպրնա կասա, էնայա իմաներ։ Դե մնացածներ կանչա թգան տիսնանք։ Կանչեն թագավորի աղջիկ ու ոզիրին, կարին կգան ընտեղ, կճանչնան զիրար, կգան ուրենց խործեր կպագեն, իրարու վերեն կխնդանան։ Դուար նախորդին կասա, հապա ինչը խինենք, դու չուր մկա չս պսակվեր։ Չէ կասա, ենոնք հալա իմ քուրերն են։ Թագավորն կպիրա էտոանց կասա տամք է։ Կասա չէ, անգամ ես էտոանք իրեր եմ իմ քուր։ Վերջ, խլիսուն կերթան էտա հաղբրի տեսութեն։ Նախորդ հրամանք ուզա, հուր աներ թագավորն էլ ուրենց ծեր մազեր կենեն ոսկի ու կելնեն կարին երկու աղջիկներ ու նախորդ կիան հարաչի աներաջ տուն։ Երկու ասլանն էլ խետ կտանի։ Պստիկ ոզիրի մեկ էլ աղջիկն էլ կպսակեն վերեն, ուրախութեն կենեն, ենոան կխասին ուրենց մուրազին, տուն էլ քուն։